Ոտքերին մատուրներ են, թե ուղղակի տենց դեկորատիվ է, դեկորատիվ բաներ են։ Այս փողոցը այնտեղ որ փողոցն է հիմա։ Սասունցի Դավիթ փողոցա դուս գալի, հա ոնց որ։ Չէ, կայարան։ Հա, հենա կայարան Երևանի։ Կայարանի շտիմնա։ Դե լավ։ Ես գնամ այնտեղ ձեզ սպասեմ։ Մեքենաս այն շենքի մոտ է։ Ռեստորանի մոտ։ Հա։ Ես այդ գնամ շուտ։ Փորոմ եսա, գնամ այնտեղ ձեզ սպասեմ։ Եղավ, շատ շնորհակալություն ձեզ։ Այս ճանապարհով դեպի Գաջի գործարան։ Ես ընդեղից դուս եկանք, ձախ թեքվեցինք, ընդեղ չհասցրեցի նկարեմ, որտեղ հեծանը որդին կորցրեցինք։ Իմիջալուց ես չգիտեմ, դուք ճանաչեցիք, ես չճանաչեցի ակնոցներով էր, պարզվեց Արմեն Բարսեղյանն է, դրամատիկական թատրոնի դերասան։ Մենք իրան տեսել ենք ներկայացման մեջ ու շատ հավանել ենք։ Բա ուր է հետ ընկավ, հա՞։ Ուր եք եկել։ Արմեն այնտեղ սպասում է։ Հերանք իրար կորցնելով ես մի փոքր տեղը։ Այսինս պետք գնայինք։ Չէ, առաջ չեմ ընգնի, հետևից կգնամ սուսպուս։ Էլի չկորենք։ Մենք էլ ուշանում ենք իմիջալուց։ Այսօր հյուր ունենք։ Ինեսային և Դավիթին հյուրընկալելու ենք։ Պաստորեն, են տրիկոտաժի հին շենքնա, ես նոր շենքնա, Սաստեքս, հետաքիր էր, հետանք ես շենքի մոտ պաստորեն հայկական դրոշով ներկած, հելա ասմեր կբացատրեմ կկտնեք, ես կտնելու բան էր այլ մարդ, ասկ իր կողքը գնալով ենք անդատիրար կործուն, լավ ստեղ տահաճ ճանապարհը ես քշելով զբաղվում։ Եկանք էլի պաստորան։ Հետաքիրը։ Լավ ստեղ կանգնենք։ Այս են ծոյակապ տեղը։ Ես Երևանում սենստեղ կար, ինձ էլ չէիք ասում, հա, թակցնում էիք։ Ինչ եմ այս այվեցը, ունվեցը։ Բոյակապ։ Մեր փոքր են, հա, են շատ։ Հառոշը չէ։ Սեստեղ, այդեղ մեկինա չի գնում։ Գնում է։ Չէ, ոտով կբարձանակ մեկինան։ Լավ, տենանք, կարողա մեքենայով բարձրանք։ Այն վերևինը ավելի աղի է արմ։ Աշատ։ Շատ ավելի։ Ստելի լողացում, անտեղ լրի հանումա ջր երես, չես։ Հա, ծանոթ եմ այդ լրի ջր երես հանողներին։ Այս բանը գամիշների մեջ էլ, այդ բանը ջուրա սառը։ Մաքուր ջուրա էլ, ջրվեժի նման։ Չռիկա էլ ես տրուբայա դրած։ Ախտրուբայա, հա։ Գալի մտում ես այդ աղը մաքրվում։ Բարզ է, այդ աղով գնաց տուն սաղ վրեց։ Հա, դեպի չին։ Դուս տված։ Մեքենայը որ գնաց վերև է տեկը նկած, հետո լասի հիմա։ Դե լավ, այդ վաղ մեքենայով բարձանանք։ Ոշեմ սենց, հայր։ Սենց աղի լիճա, նայեք մարդը հանգիստ պարկածա։ Իսկ լավ կարելի է սովորել նողալ։ Ահա, իսկական սո։ Մի րոպե, ծովից հաստատ ավելի աղի է, չէ՞։ Ապե, քաղաքը չծալես աղը։ Քաղաքը ապե։ Այդ մի րոպե հետո ծանոթանում ես սաղ աղը։ Հա, որ դուրս ես գալի արևի տակ։ Ասենց։ Արի գնաց։ Դե։ Մեծ մաքուր է ջուրը։ Հա, լավ մաքուր է, հենա քարը թափանցիկ։ Ես որտեղից է առաջացել, ոնց հասնվում։ Ո՞ր է Արմենը, մի քիչ պատմեր։ Գնաց հավի լողանա երևի, բայց ճիշտ է լարեց, էլի։ Մենք էլ ժամանակ ունենայինք։ Նոր բան պարզեցինք, ասում ես այդ լավ էլ ցեղ կա տակը։ Սում ես Արմենիդ, պարկում ես արևի տակ, հեն Արմենը գնաց ընդեղ։ Դե լավ, նստենք մեքենա բարձանանք ընդեղ։ Շնորհակալություն ձեզ շատ։ Վերասան, իրանց տաններ են եղել, չէ ինձ սպասում։ Էնորն են եղել, չէ։ Ռոբ, էնորն են ձեր տանն եղել։ Երկու օր առաջ էին մեր տանը։ Հա։
Ո՞նց է ազգանունը, որ նա է նետում վերոնք, Ռոբերտ? Ռոբերտ Սարգսյան. Ռոբերտ Սարգսյանի հաղորդումը կնայեք։ Չեն սպասում, ահա։ Տիկնիկային թատրոնի առաջատար դերասաններից։ Դերում եք, ես դերասանները սիրում եմ փաստորեն։ Բայց ես ջուրը փխտում եք հանդիստանը։ Փխտորա որտեվ սաղաղա մեջ ես։ Տակը կան, որ մտնում ես, չէ՞։ Սեխա ջուրն է։ Տակը բան է, էլի կավի նման ասած։ Իսկ այն մարդը ասում էր ինչ-որ բուժիչ ցեխ էլ կա, ստեղ քսում են վրաները, հա։ Այնտեղ է։ Այն մասում է։ Դա էի մասում։ Հա։ Սև ցեխ, հա։ Այն մասում է ասում։ Ես կամուշ, հա, ես։ Ռամիշ, հա։ Ռամիշ։ Այնտեղ է այդ մարդը, որ դուս եկավ, խողովակա։ Պաստորեն, արի, Պաստորեն առանց այդ խողովակի ստեղ շատ դժվար կներ կյանքը։ Դեզգում եք այս ջուրը ինչ աղի է, գույնից իրա։ Ափը նայի սաղաղա։ Հա, ցույց տվեցի ափը։ Էն չերիկներն է գալի։ Պեսանը կարեն։ Արմ, իսկ ես ո՞նց է առաջացել բավշե ես։ Գետնի տակից աղի ջուր է, դուս եկել։ Չէ, այստեղ աղի հանքեր է եղել։ Ահա աղի հանքեր է։ Աղը հանել են, ինչ որ հանել են, բայց դերի մնացել է, էլի։ Հա, հա։ Իշկապես, հա, հրաշալիքը։ Գետնի տակից են աղի ջուրը։ Ամենամեծ հրաշալիքը, որ 68 տարի է քաղաքում եմ, չեմ իմացել։ Իսկ այստեղ կարող ամի 68 միլիոն մարդ արդեն բուժվել է։ Տենց բուժվել են, հա։ Լավ, շուխուր մի քցեք, քիչ մարդ է, կգան կլցվեն, հետո առած է դե լցվում։ Մեզ չի հասնի։ Յա։ Սեղա կարամ սենց գնամ։ Գնացի։ Չա կոչում։ Բարի։ Հա, ես լավն եմ շատ։ Գոյակապ բան է։ Ես որ չլներ ինչ էի կանելու այս արդեն։ Ես հալո ենք, չենք գալու լողնայինք։ Բազելու։ Համ էլ ես հալո ենք ունե լողնայինք։ Հա, բե, այդ սարմա։ Լողանալու ժիրա։ Ես վերևը կա ռադնի կա գալի, բայց աղի մաքուր ջուրա, աղի խմելու ջուրա։ Աղի այն։ Բացան լրիվ բանա։ Սի մաքուր ջուրա, աղի չի բացած քաշի։ Ձեզ ասում աստե տապից աղը հենում։ Հա, կողովակով ա։ Չրիկներ տեսանք։ Ասենց հայր։ Անսպասելի Երևան։ Հավես ես։ Դե գնացինք, ձեզ առողջություն։ Այստեղ գալով չլողացող է։ Էլ մի ասա։ Դա հանցագործությունն է քեզ։ Որտեվ այսօր հենց այդ Դավիթը գալու է մեր տուն, դրա համար վրազում ենք։ Ճիշտ ասում էլի, հանցագործություն է, գալու չլողանալ։ Ոչինչ, տեղը իմացանք։ Ես ամնաց Արմենը բացատրի ոնց ենք դուս գալի գաջի գործարան, որտեղ մեզ տուն տենց մոտիկա ավելի։ Այս շիշ լավ տեղը։ Ես իրար չեն միա։ Արմեն, բայց օրեր կա, որ լիքը մարդ, հա, հա։ Իրիկունները են շատ։ Իրիկունները, հա։ Իմանանք էլի, երբ չգանք լողանալու։ Դե գնացինք, հայեր։ Անայ, տարի միանգամից հրաժեշտ ենք, հա։ Լավ մնաք։ Դուք էլ լավ մնացեք։ Արմեն ջան, սենց ենք մենք անում։ Ես ասում եմ, լավ մնաք, դուք իրար հետ ասում եք, ստես շնձես։ Լավ մնաք, ստես շնձես։ Ձեզ հետ Անահիտ Բուբուշյան և Արմեն Բարսեղյան։ Արմեն Բարսեղյան։ Ստեղ ասեցին ատրակցիոն ենք ցույց տալի, հոպ արի նկարում ես, թե գնում ես, ասի նկարում եմ, ես եկավ։ Օպ։ Պա։ Ես էլ սենց ատրակցիոն։ Պրշկիվ դլիննու։ Հլը տեսեք, ինչքան հեռու թռավ, որ ես քարերի բանի վրա չեն գնի։ Մե գնացինք։ Բայց տես Արմեն մենք։ Ձեզ շատ շնորհակալություն։ Ցույց տամ նայեք այսենցը, քսվում են։
Դու բուժվում են։ Բայց քեզ կան ռեկլամարի, որտեղ լավ տեղեր էլ իր համար։